Օրերս վարչախումբը հանդիսավորապես նշում էր այդպես էլ չստորագրված խաղաղության պայմանագրով իբր ձեռք բերված խաղաղության 1 տարին։ Չենք ունեցել արդյոք այդպիսի հարաբերական հրադադարի ժամանակաշրջաններ։ Նույնիսկ Նիկոլ Փաշինյանի իշխանության տարիներին ենք ունեցել։ 2018 թվականի սեպտեմբերի Դուշանբեի հայտնի վերելակային պայմանավորվածությունից հետո ամիսներ շարունակ հայ-ադրբեջանական առաջնագծում խաղաղ էր։ Իսկ հետո սկսվեց 44-օրյա պատերազմը։ Խաղաղության կոչված կեղծ գործընթացի հիմքում իրական խաղաղության որևէ նախադրյալ չկա։ Նախ եւ առաջ նախաստորագրված այդ գործարքը ոչ մի երաշխավոր չունի։ Անգամ այդ գործարքի հետ օրգանապես կապ ունեցող Թրամփի համաձայնագրի մեջ Ամերիկայի Միացյալ Նահանգների ներկայությունը Թրամփի անունով որպես վկա է դրված, այլ ոչ թե որպես կողմ, որով նա ինչ-որ բան երաշխավոր էր։ Երկրորդ, թրիփի հետ կապված մի պարզ հարցի դեռևս չեն կարողանում պատասխանել։ Եթե մեր ինքնիշխան տարածքի վրայով ադրբեջանցիները ելումուտ են անելու առանց հայի դեմք տեսնելու, ո՞րն է դրա փոխադարձ համարժեքը։ Մենք կարող ենք առանց ադրբեջանցու երես տեսնելու օրինակ երասխից Նախիջևանով երթևեկել դեպի Մեղրի։ Չենք կարող։ Համարժեքություն չկա։ Այսինքն այնքան խոցելի են այդ խաղաղություն կոչվածի հիմքերը, որ չի կարելի դրան լրջորեն վերաբերվել։ Քանի դեռ Փաշինյանը հերթով կատարում է ադրբեջանական պահանջները, սահմանին կրակոց չի լինի։ Հենց որ ինչ-որ հարցում կթերանա, կդանդաղի, կհամառի, ներքին ճնշումներով պայմանավորված, դրսից ճնշելու համար այդ կրակոցները կլինեն։ Ու Փաշինյանը եւ նրա քարոզչական խումբն էլ հայ ժողովրդին կասեն, տեսեք, երբ իրենց պահանջները չեն անում, պատերազմ ենք բերում։ Վարչախումբն ասում է, մենք այլևս չենք կռվելու, չենք պայքարելու, խաղաղ ենք ապրելու, ու այդ ամենը թղթով կկազմակերպենք։ Այսինքն սա մի բանաձև է, որը մարդկանց ասում է, դու ջանք չես թափելու անվտանգության համար, դու փառատոների, վարչաբենդի ելույթների կմասնակցես, հեծանիվ կքշես, կուտես ու կխմես։ Այսպիսի ուղերձ է հղվում մարդկանց, ու դրա համար մեր հայրենակիցների մի մասը ցանկալին իրականի տեղ է ընդունում։ Մյուս առաջարկը, որ քո անվտանգությունն ունենալու համար դու պիտի ջանք թափես, շատ ավելի դժվար է ներկայացնել, որովհետև մարդը հակված է ընդունելու այն, ինչ իրեն հեշտ է տրվում, այն, ինչի համար ինքը ջանք չի թափելու։ Բայց դե սուտն ու ճշմարտությունն էլ պետք է կարողանանք տարբերել։ Որ բարդ տարածաշրջանում է, որ առանց ջանք թափելու կարելի է խաղաղություն ունենալ։ Այսօրվա ղեկավար պետության շարունակում է իր գործունեության այն ոճը, որ բոլորը մեղավոր են բացի իրենից։ Այս 44-օրյա պատերազմի համար, դիվանագիտության ձախողման համար, այնուհետև օրինակ այնպիսի կարևոր գործունեություն, ինչպիսին է սահմանազատում եւ սահմանագծում իրականացումը, անօրեն իրականացումը, ինքը շարունակում է այդ գործունեությունը։ Կեղծ է այն տարածված պնդումը, թե իբր պարագլուխը հզոր արտաքին հովանավորներ ունի։ Այն թեզը, ըստ որի Փաշինյանն իբր վայելում է ազդեցիկ օտարերկրյա ուժերի աջակցությունը, ոչ միայն չի համապատասխանում իրականությանը, այլև ռազմավարական առումով չափազանց վտանգավոր է։ Եթե հանրության մեջ արմատավորվի նման համոզմունք, ապա դիմադրությունը կընկալվի որպես անիմաստ, քանի որ մարդիկ կմտածեն, թե կանգնած են իրենց վերահսկողությունից դուրս գտնվող հսկայական ուժերի դեմ։ Այդ ընկալումը քայքայում է հասարակության բարոյահոգեբանական դիմադրողականությունը եւ էապես բարդացնում զանգվածների համախմբումն ու մոբիլիզացումը ռեժիմի դեմ արդյունավետ քաղաքական պայքարի համար։ Սա ներառում է նաև ցանկացած ակնարկ կամ ենթադրություն, թե իբր պարագլխին աջակցում են Եվրոպական միությունը, Թուրքիան, Ադրբեջանը, Ռուսաստանը կամ Վատիկանը։ Հեշտ է անընդհատ կրկնել, թե Արևմուտքը, Ռուսաստանը, Վատիկանը կամ այլ հզոր գլոբալ ուժեր դավադրություն են նյութում Հայաստանի դեմ։ Ոմանք պնդում են, թե այն ազդեցիկ աշխարհաքաղաքական ուժերը, որոնք պետք է աջակցեին Հայաստանին, իրականում ներգրավված են նրա դեմ ուղղված դավադրությունների մեջ։ Այս մոտեցումը լիովին անհիմն չէ, հաշվի առնելով միջազգային քաղաքականության բարդ կառուցվածքը եւ բազմաթիվ պետական ու ոչ պետական դերակատարների գոյությունը, որոնք կարող են դիտավորյալ կամ ակամա գործել Հայաստանի շահերին հակասող կերպով, հատկապես պարագլխի օրոք նախաձեռնողական արտաքին քաղաքականության բացակայության պայմաններում։ Սակայն նման դավադրապաշտ շեշտադրումը հրապարակային դաշտում գործածելը թույլատնում է ռեժիմին դիմադրելու հավաքական կամքը։ Ավելի արդյունավետ է ընդգծելը, որ աշխարհում չկա որևէ լուրջ քաղաքական ուժ կամ պետություն, որը պարագլխին գավառական պոպուլիզմի դասական մարմնավորմանը չընկալի որպես դասակարգային թշնամու։ Այդ պատճառով նրա օրոք Հայաստանը չի կարող իրական բարեկամներ ունենալ։ Այն վերածվում է միջազգային հարաբերությունների որբ սուբյեկտի, որի հետ վարվում են ըստ պահի հարմարության, որփի գլուխ է, ով ոնց ուզում խուզում է։
Իրականում մոլորություն է նաև այն, թե պարագլխին աջակցում է Արևմուտքը կամ որևէ մութ գլոբալ շահագրգիռ կողմ, որ նա կարողանա Հայաստանում անել այնինչ ուզում է, եւ կամ որ պարագլուխը վայելում է որոշ արևմտյան իշխանավորների աջակցությունը, որն իբր թույլ է տալիս նրան ամրապնդելու ավտորիտար իշխանությունը Հայաստանում։ Այս պնդումը կարող է քայքայել հասարակության դիմադրելու ցանկությունը։ Ավելի ճշգրիտ մոտեցումն այն է, որ պարագլխի հակասոցիալական նպատակները լավ հայտնի են Արևմուտքում, որտեղ նրան դիտարկում են որպես դասակարգային թշնամու։ Այն կենտրոնները, որոնք այդ օրակարգերը դնում են Հայաստանի առաջ եւ որոնք սպասարկելու հանձնառություն ստանձնել է ներկայիս կառավարող ուժը, այդ կենտրոնների համար այդ օրակարգերը ամենևին հեղափոխական չեն եւ շատ վաղուց արդեն դարձել են առօրեական։ Այդ հեղափոխականությունը Հայաստանի հանրության նկատմամբ եւ այստեղ է ինչ որ իմաստով իմ գնահատմամբ խաբուսիկությունը։ Այս իշխանությունը վաղուց արդեն հեղափոխական չէ, եթե ենթադրենք, որ X պահի նույնիսկ եղել է այդպիսին, թեպետ դա եւս շատ մեծ վերապահումով կարող ենք ասել։ Բոլորի կողմից արհամարված որպես դավաճան եւ հակադեմոկրատական պոպուլիստական շարժման կիսախելագար պարագլուխ, Փաշինյանի միակ հույսն է ինքն իրեն ներկայացնել որպես հակառուսական գործակալ, միացած Արևմուտքի հակառուսական քարոզչությանը, որը պատրաստ է ցանկացած դավաճանության եւ ուրացման, միայն թե արտաքին ուժերը շարունակեն նրան զինել իր ներքին մեծագույն թշնամու, պահանջատեր հայ ժողովրդի դեմ։ Իսկ պայքարը շարունակվում է։